Հայաստանը սկավոր էր, սկավոր էր, երբ որ կացինք։ Արդյունաբերությունը գործանված էր, մարդ չկար, աշխատող չկար, մարդիկ բիգեր, յոլայի էին քնում։ Մեծ եղեռնի հետևանքով աշխարհով մեկ սփռված հայերի հայրենադարձությունը սկսվել է 1920-ական թվականներից, թափառնելով Հայաստանի խորհրդայնացումից հետո և շարունակվել մինչև 1982 թվականը։ Այս պատմությունը բազմաթիվ վայրիվերումներ է ունեցել, սակայն դրա ամենադրամատիկ հատվածը 1940-ականներին է վերաբերում, երբ մեծ հայրենական պատերազմից հետո Ստալինը Հայաստանում խորհրդային կարգերի հաստատման 25-ամյակին ընդառաջ քաղաքական շահեր հետապնդելով որոշեց արտոնել մեծ հայրենադարձությունը։ Առաջին քարավանը Հայաստան եկավ 1946-ի հուլիսին, երբ Ստալինի ծրագրերն արդեն փոխվել էին։ Հայրենիքի երազով եկածները դարձան անցանկալի և ավելորդ մի երկրում, որից փախչելն անհնար էր։ Նոյեմբերի 17-ին Հայկական բարեգործական ընդհանուր միության սրահում կայացավ Վերսուս ստուդիայի ստեղծած «Դարձ ի շրջանս յուր» եռապատման երկրորդ մասի դիտումն ու քննարկումը։ Սցենարիստ Տիգրան Պասկևիչյանի, ռեժիսոր Արա Շիրինյանի և պրոդյուսեր Սաթենիկ Վարամազյանի հեղինակած շարքի առաջին մասը պատմում էր հայրենադարձության սկզբի մասին, իսկ երկրորդը, որ կոչվում է «Օ հայրենիք, սառն ու անուշ», անդրադառնում է 1946-56 թվականների իրադարձություններին, որոնց կիզակետը 1949-ի հունիսի զանգվածային աքսորն էր։ Առաջացել է մի շատ պարզ կենցաղային ուրեմն դեպքից շատ տարիներ առաջ, երբ որ աղջիկս դեռ աշակերտ էր, ձեռքս ընկավ իր պատմության գիրքը, և ես տեսա, որ այս մասին ընդամենը մի նախադասություն կա այդ գրքի մեջ։ Հետո սկսեցի հետաքրքրվել, պարզվեց, որ ընդամենը մի գիրք կա գրված սովետական տարիներին, որը շատ ծանրորեն կրում է սովետական ուրեմն պրոպագանդայի դրոշմը։ Մի քիչ ուսումնասիրելուց հետո ես հասկացա, որ այս հայրենադարձությունը, 40-ականների հայրենադարձությունը, 20-րդ դարում հայ ժողովրդի կյանքում տեղի ունեցած երեք կարևորագույն իրադարձություններից մեկն է։ Եթե համարենք, որ առաջինը ողբերգական իրադարձություն ցեղասպանությունը կարող ենք համարել, երկրորդը առաջին հանրապետության ստեղծումը, որը հետո ժառանգաբար անցավ սովետական Հայաստան, Հայաստանի անկախ հանրապետություն, երրորդը դա ես համարում եմ, որ դա ես չգիտեմ ուրիշ երրորդ ավելի այդ ծավալի և այդ նշանակության բան չեմ տեսնում։ Եվ այդ առումով ես մտածում եմ, որ նաև մեր հետագա տեղաշարժերը, մեր գալը, մեր գնալը, մեր հարաբերությունները մեր պետության, մեր այս ամեն ինչը ճիշտ հասկանալու համար այս թեման պիտի ուսումնասիրենք։ 1946-ին Հայաստանն ընդունել էր ավելի քան 50,000 հայրենադարձների։ Ականատեսներին հայտնաբերելու և տեսագրելու համար խումբը եղել է սփյուռքահայ համայնքներում, Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Լիբանանում, նկարահանումներ են եղել նաև Հայաստանում և Ռուսաստանում։ Շատ կարևոր պրոբլեմ կա, որ այն մարդիկ, ովքեր մեզ կարող են ինֆորմացիա տալ այս թեմայի շուրջ, իրենք տարիքով շատ մեծ են։ Եվ մենք աշխատում ենք հնարավորին չափ արագ և հնարավորին չափ շատ նկարահանել, երբեմն ասեմ, ես այս բանը միշտ ճշտում եմ, երբեմն նույնիսկ մեր որակի հաշվին, մեր նկարահանումների որակի հաշվին և այլն, բայց միևնույն է, թող ինքը մնա այս բանը։ Ֆիլմում կան մարդիկ, որոնք մինչև մենք ֆիլմը պատրաստում էինք, նրանց մոտ մի 30%-ը արդեն մահացել է։ Ասենք վանաձորցի մի հերոս ունենք, որ Վանաձորում մեր ցուցադրությունից 2 օր առաջ մահացավ։ Ասենք այս տարիքի, այս կարգի, բայց այդ ամենը պետք է փրկել, ինչքան հնարավոր է շատ։ Միայն զենքովը կա հայուն փրկություն։ Հայրենադարձության թեման Վերսուս ստուդիան սկսել է մշակել 2010 թվականից։ Այս ընթացքում նկարահանվել է մոտ 100 հարցազրույց, ուսումնասիրվել են փաստաթղթեր, լուսանկարչական և վիդեոարխիվներ։ Այս աշխատանքի արդյունքում պարզ է դարձել, որ նյութն այնքան արժեքավոր է, որ մեկ ֆիլմով կամ էլ եռապատումով հնարավոր չէ ներկայացնել փաստագրական նյութերի ամբողջական ծավալը։ Գալուստ Գյուլբենկյան հիմնադրամի աջակցությամբ հետազոտողները որոշել են նաև կայք ստեղծել, որտեղ կարելի է ծանոթանալ ամբողջական նյութին։ Այս թեման շարունակվելու է նաև երրորդ ֆիլմում։ Այն պատմելու է հայրենադարձների արտագաղթի մասին, ներառելով 1960-ականներից 80-ական թվականները։